Նոյեմբերի 10-ից հետո, ինքնարտքը ոչ այդ է, բայց նոյեմբերի 10-ից հետո առավել ևս որևէ քաղաքական ղեկավար, որևէ իսկույն պետք է հաջորդ քայլը ներողություն կտրել հրաժարական տալ։ Սա էր ուրիշ լուծում, նույնիսկ քաղաքագիտական տեսության մեջ անժելա չի նախատեսված։ Որտեղ մնացած բոլոր զարգացումները սա նշանակում է իշխանության բռնազավթում, բառիս բուն իմաստով։ Որովհետև ակնա է, թե որ դու տանուլ ես տվել պատերազմը մեծ կորուստներով, սոհեր, տարածքներ, արդյունքում ձևավորել նոր սպառնալիքներ Հայաստանի անվտանգության համար, նոր սպառնալիքներ, շատ շոշափելի, շատ առարկայական նոր սպառնալիքներ, չէ՞։ Եվ այդ պայմաններում ակնա է, թե հանրության ամեն ճնշող մեծամասնության անվստահությունը, որտեղ այլ կերպ չէր կարող լինել, եւ եթե դուք այդքանից հետո շարունակում եք կարճաց մնալ այդ աթոռից կամ այդ սեղանից, սա նշանակում է իշխանության բռնազավթում, օգտագործելով ազգային ժողովում ձեր քաղաքական մեծամասնությունը։ Հակասահմանադրական գործողություններ։ Ակնհայտորեն, ժամանակը կգա, ես կարծում եմ, եւ հետաքննություն կլինի, եւ սահմանադրական սահմանադրականության տեսանկյունից նաեւ կմեկնաբանվի փորձագետների եւ իրավաբանների կողմից, քննիչների կողմից այս քայլը, եւ սա կլինի սահմանադրության հայտնի դրույթի ուղղակի դրսևորում՝ մի խումբ մարդկանց կողմից իշխանության բռնազավթում։ Ուրիշ մեկնաբանություն, ուրիշ ձևակերպում իրավական, քաղաքական սահմանադրության կոնտեքստում, հանրային կյանքի կազմակերպման կոնտեքստում դուք չեք կարող գտնել։ Արդյոք Պաշտինյանը գիտակցում է դա։ Եթե շարունակում է մնալ իշխանության, ուրեմն ոչ, իսկ ընդդիմության չէ, կարող է շատ լավ գիտակցում է, կներեք, կարող է շատ լավ գիտակցում է, բայց ինքը ինչ-ինչ պատճառներով, իսկ ես ձեր եթերում նաև ասել եմ, որ ես համոզված եմ, որ 44-օրյա պատերազմը մենք միտումնավոր քայլ առ քայլ հետևողականորեն տանուլ ենք տվել, պարտվել ենք մենք։ Ես նկատում եմ հայաստանյան իշխանությունները։ Ի դեպ, նույնիսկ նորից ձեր եթերում փաստել եմ, պատերազմի ավարտից հետո էլ մենք շարունակում ենք պարտվել, առ այսօր պարտվում ենք, ներքի խնձորեսկն է ձեզ ժողովրդական լեզվով ասած։ Այո, երեք տեսակ նախկին վարչապետ, հա, ձեր գործընկեր Հրանտ Բագրատյանն էր հրապարակման հանդես եկա, պարզվեց, որ փաստաթուղթ ձեր ֆինանսական շարունակում են հրապարակեն դուրս գալիս, որ մարդը բարավոր պայմանավորված չի։ Այո, որտեղ ճիշտն ասած, եթե դուք հիշնեք, այդ մասին նույնպես խոսենք, ես խորապես համոզված եմ, որ կա պայմանավորվածություն, ոչ թե բանավոր, այլ գործնական, որտեղ նման բաները բանավոր պայմանավորվածությունով չեն կատարվի։ Եթե չլինի փաստաթուղթ կողմերի քայլերը արձանագրող, ոչ ոք այդպիսի քայլեր չի կատարում։ Մի ռեկավար, որ հայտարարում է բանավոր պայմանավորվածությամբ ես կտոր հանձնում եմ երկիրը, եւ հանրությունը հանդուրժում է այդ ամենի, չէ՞, ընդդիմությունը իզորու չի լինում ճանապարհին, ի՞նչ է սա կոչվում։ Սա ի՞նչ երևույթ է, գործընթաց ի՞նչ է սա։ Գիտեք, ես կարծում եմ դեռևս մենք հնարավորություն պետք է ունենանք, եւ կարծում եմ հնարավորություն կլինի, ես նկատում սոցիոլոգներին, հոգեբաններին, քաղաքագետներին ընդհանրապես ուսումնասիրել այս ֆենոմենը։ Ես դրա բացատրությունը չունեմ անժելա։ Ես ինքս ապշած եմ, երբեմն կարդում եմ։ Մենք հավատնում ենք մնալ դավաճանին հանդուրժող բացառի կազմ, երկիրը հանձնող մարդուն հանդուրժող բացառի կազմ, այսինքն մենք կմնա։ Կարծում եմ, որ ոչ, ես հիմա միտքել կշարադրեմ, բայց տեսեք, եկեք համաձայնվենք, որ Փաշինյանի նկատմամբ համատարած այլևս ոչ միայն անվստահություն, նույնիսկ առանձին շերտերի մոտ կա ընդգծված ատելություն։ Մարդիկ կորցրել են հարազատներ, կան օջախներ, որոնց ճրակն է մարել։ Մարդիկ տարիների դարը դատած բանաց իրենց տունը այրում են, դուրս են գալիս։ Այս պայմաններում չի կարող լինել համակրանք, այս պայմաններում նույնիսկ հակակրանք չի ձևավորվում, ձևավորումը շատ հասկանալի, ընկալելի ատելություն։ Գնացեք ցանկացած սրճարան,
Գնացեք ցանկացած պատահական մարդկանց մեջ փողոցում զրուցեք։ Դուք չեք գտնի, եթե քիչ թե շատ մտածելու ունակ անձնավորություն է, որևէ մեկին, որը կարողանա նույնիսկ բարեր գտնել հիմնավորելու կամ մեկնաբանելու նրա վարքագիծը կամ քայլերը, չէ՞։ Հիմա հարց է առաջանում. Համատարած ատելություն, համատարած անվստահություն, բայց միաժամանակ մենք չենք կարողանում տեսնել այն պորտկումը, չէ՞, ասենք թե massայական զանգվածային պորտկումը։ Միգուցե եղանակային պայմանները, միգուցե, տեսեք, ես ընդգծում եմ, միգուցե նույնիսկ COVID-ը համավարակն էլ կարող է դեր խաղալ։ Միգուցե նույնիսկ ենթադրենք այս կամ այլ ընդդիմադիր նախաձեռնողների կամ նախաձեռնությունների նկատմամբ ոչ, այսպես ասած, համատարած վստահություն։ Միգուցե այս ամենը իր դերը կատարի։